Չար լեզուները տարածել են էլ ավելի չար ասեկոսեներ, թե տեղական հավերը իրենց լորի տեղ դնելով, անամոթաբար, սկսել են ածել էլ ավելի փոքր ձվեր սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներին։ Չդիմանալով տեղական հավերի ածած մանր ձվերի ծանր հարվածին, հայկական շուկան դռները մի անգամից բացել է իրանական, այսպես կոչված պարսիկ ձվերի համար։ Տեղական հավերը, չդիմանալով վիրավորանքին, բողոքի ցույց են կազմակերպել ու հիմա էլ ավելի մեծ ձվեր են ածում։ Լրագրողական մեր այս հետաքննությունը նվիրում ենք հավաձվային ոդիսականի բացահայտմանը, թե ինչ է տեղի ունեցել իրականում, թե ինչու տեղական աքլորն սկսեց ավելի հաճախ չափել կատարի տաքությունը, թե ինչու տեղական հավը հրաժարվեց ըստ պահանջի կուտ ուտելուց, կպարզենք, գնացինք։ Ամեն ինչ սկսեց այն չարաբաստիկ վայրկյանին, երբ ազգային ժողովում падգամավորի հետաքրքրության սահմանն անցավ սահմանված նորմը ու տվեց հարցը. ինչու է թանկացել ձուն։ Ձվերի թանկացման պատասխանը տվեց գյուղնախարարը։ Պատասխանը հաստատեց ձվի թանկացումից գլուխ հանողը։ Ձուն թանկանում է սեփական մեծացմանը զուգահեռ։ Ձվի քաշը մեծացել է կատեգորիան եւ բնականաբար գինն էլ բարձրացել է։ Ճշմարտությունը բացահայտելու նպատակով մեր վարորդը մեքենան գործի գցեց։ 7 օր ու 7 գիշեր 700 օր թողնելով հետևում, հասանք Էջմիածնի շրջանի Այգեկի գյուղապետարան։ Ու չնայած գյուղապետարանի պատերին փակցված հայտարարություններին, ժպիտը դեմքին, մեզ դիմավորեց Տիկին Գայանեն, քարտուղարուհին։ Ճշմարտության առաջին մասը բացահայտեցինք հենց նրանից։ Իսկ դու շատ են ձգում ուտում։ Շատ եմ ձգում։ Պատամո խանութերում Շատ եք ուտում, մենք չգիտենք։ Ինչու է ձուն թանկացել, ում տեղն է իրեն դրել ձուն։ Այո, հենց Տիկին Գայանեն մեզ առաջնորդում է դարի բացահայտումն անելու։ Այգեկի ամենահին բնակիչը, Սեդատատը, գիտեր ձվի թանկացման գաղտնիքը, բայց նրա շիկահեր շունը մեզ ստիպեց շատ չբզբզել ու մեր բացահայտումը մի այլ դարպասից ներս անել։ Չկորցնելով հույսը վերջին դարպասից ներս մտանք, այստեղ էլ շուն կար, այս մեկը սև էր, խաշած ձվակ էր, անունն էլ Ջեկով։ Որ խաշածալում ավելի լավ է ուտում։ Իսկ իրա մոտ այդ ձուն ուտելուց հետո հատկապես երբ այս վերջին շրջանում ձվերը ասում են մեծացել են, փոփոխություններ զգում եք իրա վարքի մեջ։ Շուլավ է։ Նորմալ է լրիվ։ Խելոք է, չի գծում բան չանում։ Հաճում է որ մարդ է գալիս, ես չի գծում։ Ուղղություն վերցնելով դեպի հավաբնի խորխորատները զգացինք վտանգ, աքլորի բացակայության վտանգ։ Աքլորին էլ եմ մորթ է։ Հիմա հավերն անաքլոր ոնց են անում։ Առանց Ու այսպես անաքլոր, անհավային պայմանում ապրում է ավելի քան 30 հավ ու 2 օտար, հնդկահավ։ Նրանք բոլորը գիշերում են մի ցանցապատ սենյակում, իրարից ամաչելով, միմյանց ներկայությամբ ձու ածելով։ Հիմա որ եղանակները փոխում է, ցրտել է, ու չեն ակում, էլի լավ։ Հետենա։ Մի լավ մի կողորը։ Տարօրինակ զուգադիպություն, փնտրում էինք ձու, բայց գտանք խոզ։ Իսկ խոզը դու չի ածում։ Չէ։ Քաղաքում կարող է ածում, մոք չի ածում, չգիտեմ։ Կոմունալ հարմարությունից զուրկ լինելով, այս հավերը ծրտում են այնտեղ, որտեղ ապրում են, քնում եւ ստեղծագործում։ Մի քանի ինքնագլուխ ծերտ առանց թույլտվության ու համապատասխան փաստաթղթի նույնիսկ քսվում է ձվի կճեպին դրսի կողմից ու կպած մնալով 72 ժամից ավելի դառնում է մահու չափ վտանգավոր։ Ծերտը հավի կճեպի վրա մնում է 72 ժամ, նա պոտենցիալ հնարավորություն կա, որ սալմանելով վարակի Ալքային ցուպիկներ կարող են վարակի նաև կճեպից անցնի նաև Ծակոտկինության շնորհիվ անցնի։ Վառեկի ձվատվության յուրահատկությունը բացատրեց Սուրիկը։ Վառեկներն անընդունակ են խոշոր ձու ածելու։ Ընդհանրապես որ նոր են սկսում ածելը վառեկները, մի քիչ փոքր են ածում։ Բայց որ մեծանում են, հա, սովորական։ Պարզվում է վառեկներն ունակ են առանց զգուշացնելու կտրուկ հավ դառնալ ու միանգամից 25 դրամով թանկացնել ածած ձվի արժեքը։ Այժմ պատմական իրադարձություն մեր եթերում։ Դուք ականատես կլինեք սենսացիա։ Հենց հիմա վարկյանների ընթացքում չալպտուրիկ այս վառեկը ձեր իսկ աչքի առաջ կդառնա հավ։ Հնդկահավ չէ, հավ։ Այո, բարեկամներ, սա պատմական իրադարձություն է։ Բաց մի թողեք, պինդ բռնեք։
Իսկ մինչև դուք բաց չեք թողնում, ձվից գլուխանողը խոստանում է. Մենք եւ մեր ժողովրդին եւ կառավարությանը խոստացել ենք, որ ինքներս կապահովենք ձվի քանակը եւ գնի վարձացում չի լինելու։ Այս խոստումը կարող էր չհնչել, եթե բոլոր հավերի համար ստեղծվեր ձու ածելու հավասար հնարավորություն։ Իսկ հավկա ամեն օր ածում, հավկա օրը մեջ ածում։ Ինչի պետք է օրինակ մի հավը ամեն օր ձուածի, մի հավը օրը մեջ։ Այն մեկ մի հավը լավ աշխատող, այն մեկը վատ աշխատող, լավ չի աշխատում, էլի, հա։ Երևի ինչ որտեղ կամ էլ կարող է ներքին օրգանների հիվանդություն բան կա տենց։ Գինեկոլոգ չունեք։ Չէ, գինեկոլոգ չունենք, անասնաբուժն էլ ռենտգեն անելու սարքեր չունի։ Այդպես մնացել ենք։ Իմանալով, որ ամանորին պետք է տեղական շուկան ձվով ինքնաբավ դարձնել, հավերը հրաժարվեցին ըստ պահանջի կուտ ուտելուց։ Լավ է սոված ստամոքսով, քան պատրված, մտածեցին նրանք։ Ինչի չեն կուտ ուտում։ Եկեք կուտ կերեք։ Ինչպես տեսնում եք, որոշ հավեր չդիմացան կտի գայթակղությանը, կերան ու ածեցին այն մեծ ձվերը, որի մասին այսքան խոսում ենք։ Մեծ ձու ածելուց հետո տեղական հավի ինքնազգացողությունը կտրուկ լավացել է։ Տեղական ակնորի ինքնագնահատականն էլ կտրուկ բարձրացել է, իսկ նրանց համատեղ արտադրանքը մեծ ձուն 20 դրամով թանկացրել է իր գինը։ Այո, կյանքը կարծես թե բնականon հունի մեջ ընկավ, երբ տեղական վառեկը վայրկյանների ընթացքում դարձավ տեղական հավ։ Ստանալով մեզ հուզող հարցերի պատասխանը, ինչպես բոլորն այնպես էլ մենք, գնացինք մեր ձեռքն ընկած ձվերի հարցը լուծելու։ Հարգելի հավեր, իմացեք, ձեր ածած յուրաքանչյուր ձու լավագույն դեպքում կարող է ձվածեղ դառնալ կամ հանգրվան գտնել որևէ պարարտ ստամոքսում։ Այնպես որ իմացեք ում համար եք ձեզ ցավ պատճառում եւ յուրաքանչյուր ձու ածելուց առաջ մտածեք մի պահ, բա արժե որ։ Նարեկ Գրիգորյան, Ալեքսանդր Կիրոյան, Կիրակնորիա էպիկենտրոնի համար։